Հատուկ քնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանը օրակարգից դուրս հաղորդմանն ասել է, որ Ռոբերտ Քոչարյանին առաջարկված մեղադրանքն առանձնապես ծանր հանցագործությունների շարքին է դասվում։ Նա նշել է, որ ըստ մեղադրանքի կատարվել է սահմանադրական կարգի տապալում, զինված ուժերը ներքաղաքական խնդիրները լուծելու համար օգտագործելով։ Սասուն Խաչատրյանն անդրադարձել է հույժ գաղտնի 0038 հրամանին, ըստ ՀԿՑՊՏ-ի այդ հրամանի 3-րդ կետով զինված ուժերի վարչությունների պետերին ու բանակային կորպուսների հրամանատարներին հրամայվել է ստեղծել բարձր շարունակության բարդ իրավիճակներում արդյունավետ գործելու ունակ հավաքական ստորաբաժանումներ, ըստ դասակների կազմակերպել, զինել հրաձգային զենքով։ Ռոբերտ Քոչարյանը առաջին ատյանի դատարանի որոշմամբ կալանավորված է, նա մեղադրանքը չի ընդունում։ Ռոբերտ Քոչյանի փաստաբանական խումբը ասուլիսի եկավ ընդլայնված կազմով, պաշտպաններին միացել է Հայկ Ալումյանը, դառնալով 5-րդ փաստաբանը։ Նա էլ հայտարարեց, աշխատելու են ինտենսիվ հաշվի առնելով հրապարակվող ու ինչպես պաշտպաններն են նշում իրականությանը չհամապատասխանող տվյալները։ Պատրաստ ենք նաև հերքել են ամեն ինչ, ինչ որ դուք վերջորդին լսել եք։ Ասուլիսը գրեթե ամբողջությամբ ուղված էր ՀԿՑՊՏ-ի ասացներին։ Սասուն Խաչատրյանի հնչեցրած դիրքորոշումը երկրորդ նախագահի փաստաբաններն անվանում են միջամտություն արդարադատության գործընթացին։ Նրա գնահատականները, որ տալիս էր, լսում են նաև այն դատավորը, որը որ պետք է լսի մեր բողոքը։ Եվ մարդը կարող է վախենալ։ Քննարկվող 0038 հրաման երկրորդ նախագահի գրասենյակի ղեկավարը պնդում է, որ հատուկ քնչականը պետք է դեռ կարողանա ապացուցել անապացուցելին ու պնդում, եթե չկա փաստ, ինչու կալանավորել։ Բա գործի մյուս մասնակիցները ինչի նստած չեն, ինչի կալանավորված չեն։ Այդ ներքաշողները, ովքեր ներքաշում էին բանակը քաղաքականության մեջ, եւ որոնց անունները հայտնի են, տեսագրությունները կան, եւ դրանցից մեկը առաջին նախագահ Տեր-Պետրոսյանն է։ Վիկտոր Սողոմոնյանի ասելիքը Հայկ Ալումյանը շարունակեց, սկսեց նրանից, որ հրամանում նշված օրը փետրվարի 23-ին ոչ ոք չէր կարող կանխատեսել, ինչ է լինելու մի շաբաթ հետո։ Հետո հիշեցրեց, որ այն ժամանակ պաշտպանության երկու փոխնախարար անցել էին ցուցարարների կողմը։ Բանակը ներքաշվել է քաղաքական գործընթացներին ոչ թե այս հրամանով, այլ մինչև այս հրամանը այդպիսի փորձեր են եղել։ Այս հրամանը եղել է կանխելու համար այդպիսի ներքաշումը։ Քոչարյանի կալանքը փոխելու պահանջով վերաքննիչ բողոքը դատարանը կքննարկի 3 շաբթից ոչ շուտ։ Առանձին բողոք է ներկայացրել նաև պաշտպանական գործում նոր ներգրաված փաստաբան Ալումյանը, դարձյալ առաջին ատյանի որոշման դեմ։ Միաժամանակ արդեն ներկայացվել են նաև 45 պատգամավորների ստորագրությունները։ Կալանքը փոխելու ստորագրահավաքին մասնակցել են ոչ միայն հանրապետականներ։ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանները վերաքննիչ քրեական դատարան բողոք են ներկայացրել կալանքը որպես խափանման միջոց փոխելու վերաբերյալ։ Բազմաթիվ պատգամավորներ երաշխավորություններ են ներկայացրել, եւ այս գործընթացների վերաբերյալ դաշնակցության դիրքորոշումը հետեւյալն է։ ՀՅԴ Հայաստանի Գերագույն Մարմինը որևէ անպատահություն չի տեսնում, որ դաշնակցության խորհրդարանական խմբակցության պատգամավորները միանան Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը փոխելու ստորագրահավաքին։ Այս մոտեցումը մեր հայտարարության տրամաբանության համատեքստում է։ Մարտի 1-ի 2-ի գործը պետք է բացահայտվի ամբողջությամբ, օբյեկտիվ, անաչար և համակողմանի քննությամբ, այդ իրադարձություններին առնչված անխտիր բոլոր կողմերի ներգրավմամբ և ոչ թե միայն մի կողմի։ Այս առումով Ռոբերտ Քոչարյանի և օրվա մի շարք բարձրաստիճան պաշտոնյաների առաջադրված մեղադրանքները և ընտրված խափանման միջոցները թողնում են ընտրովի արդարադատության և կողմնակալ քննության տպավորություն, և սա մտահոգի չէ, խնդիրը Ռոբերտ Քոչարյանի և մյուսների մեղավոր կամ անմեղ լինելը չէ, օրենքի առաջ բոլորն են հավասար, և մեղավորությունն ապացուցվելու դեպքում բոլորը պետք է պատժվեն, բայց Նոր Հայաստանում արդարադատությունը որևէ պարագայում չպետք է լինի կողմնակալ։ Ազգային անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Արմեն Գևորքյանին առաջադրվել է արդարադատության իրականացմանը խոչընդոտելու մեղադրանք։ Հայտարարել է հատուկ քնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանը հանրային հեռուստաընկերության եթերում։ Արմեն Գևորքյանը մեղադրվում է սահմանադրական դատարանի դատավորի վրա ճնշում գործադրելու մեջ։ Ըստ ՀԿՑՊՏ-ի 2008 թվականի ընտրություններից հետո, երբ ընդդիմությունը բողոքարկել է կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշման օրինականությունը, Արմեն Գևորքյանը ճնշում է գործադրել սահմանադրական դատարանի դատավոր Վալերի Պողոսյանի վրա։ Դատավորը այդ մասին հայտնել է ԱՄՆ դեսպանատան ներկայացուցիչներին։ Այս պատմությունը հայտնվել է Վիկիլիքսի աղմուկահարույց հրապարակումներում։ Արմեն Գևորքյանին սպառնում է մինչև 6 տարի ազատազրկում, այժմ խափանման միջոց է ընտրվել չհեռանալու ստորագրությունը։
քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության վարույթում քննվող քրգործով Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի որդու Տրթատ Խաչատրյանին առաջադրվել է փաստաթուղթ կեղծելու կամ խաբեության այլ ճանապարհով զինվորական ծառայությունից խուսափելու մեղադրանք։ Այս արարքի համար նախատեսված առավելագույն պատիժը մինչև 5 տարի ազատազրկումն է։ Ազատություն ռադիոկայանի տեղեկացմամբ Տրթատ Խաչատրյանն այս պահին հոգեբուժարանում փորձաքննություն է անցնում։ Սոցիալական ծառայության Գյումրի 1 տարածքային բաժնի աշխատակիցներն առերևույթ չարաշահումներ են կատարել 9 բնակչից ստանալով 3.099.000 դրամ ապօրինի վարձատրություններ։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Հայաստանի Հանրապետության դատախազության տարածած հաղորդագրության մեջ մասնավորապես նշված է, որ սոցիալական ծառայության Գյումրի 1 տարածքային բաժնի պետի տեղակալի և մասնագետների կողմից 2008-ից 2018 թվականներն ընկած ժամանակահատվածում սոցիալական անապահովության նպաստից օգտվող քաղաքացիների օգտին ընտանիքի կազմի մասին ներկայացված դիմում հայտարարագրում նշված տվյալների հավաստիության վերաբերյալ ընտանեկան նպաստ նշանակելու առաջարկություն կատարելու, այդ կապակցությամբ դրական եզրակացություն տալու, ծրագրային մեթոդով ընտանիքի անապահովության միավորը որոշելու, նպաստի նշանակման մասին կարգադրությունը գործակալության պետի հաստատմանը ներկայացնելու, նպաստառուների ցուցակում ընդգրկելու, ապա հաջորդող տարիների ընթացքում նպաստի վճարումը չդադարեցնելու և նպաստների տրամադրման գործընթացն առանց խոչընդոտների իրականացնելու դիմաց անձամբ պահանջ և նրանցից ստացել են առանձնապես խոշոր չափերի ապօրինի վարձատրություններ։ Նկատի ունենալով, որ նախապատրաստված նյութերում առերևույթ առկա են պաշտոնատար անձ չհանդիսացող հանրային ծառայողների կողմից առանձնապես զգալի չափերի ապօրինի վարձատրություն պահանջելու և ստանալու հանցագործության հատկանիշներ, Չիրակի մարզի դատախազության դատախազի որոշմամբ հարուցվել է քրեական գործ։ Քրեական գործի նախաքննությունը հանձնարարվել է Հայաստանի քնչական կոմիտեի Շիրակի մարզային քնչական վարչությանը։ Մարմաշենի վանական համալիրը անմխիթար վիճակում է այսօր մասնակի քարաթափման հերթական դեպքն է գրանցվել, այս անգամ կենտրոնական հատվածում։ Եկեղեցին գտնվում է Շիրակի մարզի Վահրամաբերդ գյուղից 2 կիլոմետր հարավ-արևմուտք Կախուրյան ետի ձախափին։ Մարմաշենի վանքը 10-րդ դարի վերջի հայ միջնադարյան ճարտարապետության վառ օրինակն է։ Իր ճարտարապետական հորինվածքով նմանվում է Անիի մայր տաճարին։ Եկեղեցին քայքայվում է խոնավության պատճառով։ Խոնավությունը հարևանությամբ կառուցվել հեյքի թե հարևան այգիների ոռոգման հետևանք է, դժվար է ասել։ Ուսումնասիրություններ եղել են, որոշվել է դրենաժներ կառուցել, սակայն ծրագիրը կյանքի այդպես էլ չի կոչվել։ Արդյունքում պատմամշակութային կոթողը շարունակում է քայքայվել։ Ամեն առավոտ ժամը 9-ին ես գալիս եմ, եկեղեցին բացում եմ, նման բան չէի տեսել, այս մասշտաբի քարեր թափված, իհարկե թափել են, քարեր թափել են, հիմնականում այն աջ կողմի անկյունում, միշտ հավակում եմ, բայց ես մեծ մասշտաբով թափել ես չէի տեսել, և առավոտ եկա, բացեցի, տեսա այս վիճակն, ես տեղյակ պահեցի իմ քահանայիս։ Խոնավությունը առաջ էլ կար, հիմա եկա, բանջարեղենը սելու, հիմա ավելի շատացել է, բայց մենք միշտ բարձրացնել եմ, ես բոլոր հերոստատեսությամբ միշտ ելույթ ունեցի, ասել եմ խոնավության համար, նախանցած տարի եկան, այստեղ ստուգեցին, 4 կողմ հատուկ գործիքներ կար, այդ գործիքներով ստուգեցին, ասեցին ինչ-որ հետևի մասից է խոնավությունը գալիս, իրանք ինչ-որ պետք է գային, դրինաժներ փորեին, ինչ անեին, իմ մոտս ուղղակի խոսում էին, ինձ չէին բացատրում, մեկը մյուս հետ խոսում էր, ինչ որ մարտապոյ պիտի փորեն, չգիտեմ, տրուբաներ տանեն, ես կողմ են կողմ, ու 2 տարի էլ չեկան։ Ես սվաղել եմ, քարը դրել եմ տեղը, սվաղել եմ, դրա համար ինչ որ մի հատ գիդեր, ինչ էր բողոքել է, դրա համար գործ են հարուցել վրա, թե ինչի ես քարը սվաղել, թողեքներ մեկի գլխին։ Ու կարող եմ նման քարեր շատ ցույց տամ, որ կարող է հենց հիմա մի հատ երեխայի գլխի ինքնի այդ քարը, կարող եք նկարեք դուք, հետո նոր կասեն, ես ինչ եղավ։ Բայց որ մենք ենք անում, թող բարի լինեին մասնագետները, այդ մշակույթի նախարարությունը, որը բացարձակ դեր չի լինում եկեղեցուն, թող կար ինձ բացադրել, որ ես քարը սեգե, ինի քարը ինիկե, ես էլ չսվաղեի, ձեր չտայի։ Հրաժարական է տվել Կույրերի միավորման 91-ամյա նախագահ Աբել Հակոբյանը։ Նա միավորումը ղեկավարում է 60-ականների սկզբից, բողոքի ակցիաները սակայն կշարունակվեն։ Միավորման անդամները պահանջում են նախագահության ամբողջ կազմի հրաժարական, ինչպես նաև արտահերթ համագումար և նոր ընտրություն։
Այսօր Լուսադեմին գողտ Գեղարդ Մայրուղու 27 կիլոմետրում քարաթափում է տեղի ունեցել, ինչի հետևանքով Գեղարդ տանող ճանապարհը երկ կողմանի փակվել է։ Բարեբախտաբար տուժածներ չկան։ Օպերատիվորեն ժամանել են գողտ գյուղի ղեկավարը, Կոտայքի մարզային փրկարարական վարչության օպերատիվ խումբը, վարչության պետի գլխավորությամբ և այն փրկարարական ծառայության մի շարք ստորաբաժանումներ։ Եթե նրանք օպերատիվորեն չժամանեին, ապա 3 ժամից ավելի Կոտայքի մարզպետարանից, ԿԱՊ-ի և տրանսպորտի նախարարությունից, տեղական ճանշինից և ոչ մի պաշտոնյա չկար։ Հսկայական ժայռաբեկորները հեռացնելու համար պետք է օգտագործվի հատուկ տեխնիկա, իսկ լուրջ վտանգ ներկայացնող մի ահռելի հատված էլ պետք է պայթեցվի։ Ես տոշնի ջարես, որ գնացել է ասֆալտը, սողանքի ենց գծի վերայա, այի, այսա, սենց մի ծնցում է հել այր ու մաշկիս ու բան արել, հավել է, այս, այս բանը է պրոշից, այս ես գալու է, դենա ձեները չես լսում, ես կարեր ես կամած կամած, ոտ որ շարժ կա, շատ վտանգավոր է, ես ինչքան այդ հում երկար, գյուղապետի խոսքով իրենք պարբերաբար դիմել են պատասխանատուներին, բայց ապարդյուն։ Նախորդին կեսգիշերի մոտ Միացյալ Նահանգների դեսպանատան դիմաց 58-ամյա Արթուր Հակոբյանը օփելով բախվել է մայթեզրի քարերին, այնուհետև առաջ ընթանալով կողաշրջված հայտնվել կանաչ գազոնում։ Վարորդը ու մեքենայից դուրս են բերել հրշեջ փրկարարները, օգտագործելով հատուկ տեխնիկա, մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Աստղիկ բժշկական կենտրոն, սակայն ճանապարհին մահացել է։ Վիրավորին առաջինը օգնության են հասել դեսպանատան անվտանգության աշխատակիցներն ու քաղաքացիները, հարուցվել է քրեական գործ։ Այի պողոտայում բախվել են BMW-ն և Lexus-ը, զոհեր և վիրավորներ չկան, Lexus-ը դուրս է եկել երթևեկելի գոտուց և հարվածել մայթին տեղադրված երկաթե ծաղկամաններին։ Երեք ժամը 14:30-ի սահմաններում փրկարար ծառայության օպերատիվ կառավարման կենտրոնը հազանգ է ստացվել, որ Դրախտի գյուղի վարչական տարածքում Սևանի ափից մոտ 5 կիլոմետր Սևանալճի ուղությամբ 4 հոգի նավակով ափից անհետացել են։ Օպերատիվորեն ժամանել է Գեղարքունիքի մարզային փրկարարական վարչության հատուկ ջրափրկարարական ջոկատը և ջրասուզակ։ Հազանգ ստացել, որ փչովի մատրասը ափից կամին քշելա դեպի լճի խորքերը, վրան կան 4 երեխաներ։ Անմիջապես մեր երթապախումը ավտոմեքենայով, քարշակով, մոտրանավակով մեկնեց դեպքի վայր, դեպքի վայրը մեր կենտրոնական կայանից մոտ 30 կմ հեռու է գտնվում, հասավ դեպքի վայր, մոտրանավակով որոնական աշտանքների արդյունքում մոտ 1 կմ կես քշը տարել ափից, երեխաներին 4-ին հայտնաբերվեց, մատրասով հետ բերվեց ափ։ Հրամանատար Արմեն Ճզմաչյանը ափից 5 կիլոմետր հեռավորության վրա ուժեղ քամու պայմաններում կարողացել է հայտնաբերել կորածներին ու դուրս բերել ափ։ Պանատորի բնակիչներ Ժաննա Շահնազարյանը, նրա երեխան 4-ամյա Արան, քրոջ երեխան 11-ամյա Էրիկը և ևս մեկ երեխա Էրիկի հոր 43-ամյա Նվեր Շահնազարյանի հետ եկել էին նշելու վերջինի տարեդարձը, սակայն երբ քամին քշել է նավակը, նվերը փորձել է հասնել, սակայն քամին այնքան ուժեղ է եղել, որ նավակը ափից հեռացել է մի քանի կիլոմետր, իսկ նվերն էլ ջրահեղձ է եղել։ Ավելի քան 6 ժամ Աճզմաչյանը, ջրասուզակ Վ. Մելքոնյանը կատարել են որոնողական աշխատանքներ։ Բաղարավության որոնողական աշխատանքները վերսկսվել են։ Բայց քանի մետր էր խորությունը, որը ստուգում էիր։ Միջեր 18-70 գնացի։ Դե ցույց տված տեղից մի քիչ զապասով, մի քիչ օրնա ահագին զապասով ենք վերցել։ Տեսանելիությունը շատ վատ է։ Աննա Գրիգորյան, Գագիկ Շամշյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Հուլիսի 29-ից օգոստոսի 4-ն ընկած ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 250 անգամ, որի ընթացքում տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հայդիրքապաների ուղությամբ արձակվել է ավելի քան 2000 կրակոց։ Այս մասին տեղեկացնում են Արցախի հանրապետության պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը լիակատար վերահսկողություն են պահպանում առաջնագծում և շարունակում վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։
35 տարի առաջ 5 հայ երիտասարդ Պորտուգալիայի Լիսաբոն քաղաքում գրավեցին Թուրքիայի դեսպանատունը։ Ոստիկանների կրակոցից զոհվեց Սիմոն Յահինյանը։ Հայ հեղափոխական բանակի մյուս տղաները մտնելով դեսպանատուն իրականացրեցին երկու պայթյուն։ Այս հայրենիները, որոնք երբևէ հայրենիքում չէին եղել, նահատակվեցին հանուն արդարդատի և իրավացի պահանջների։ Այսօր նրանք հայտնի են որպես Լիսաբոնյան հնգյակ։ Նրանց հիշատակին ամեն տարի Լիսաբոնում կատարվում է հոգեհանգստյան արարողություն։ Այս երդարձակները իրենք գիտակցապար զոհապերության կնացին։ Կացին զոհապերության, որպեսի իրենց համոզումը փոխանցեն նաև հաջորդ սերունդներուն։ Ի վերջո, երբ 35 տարիներ անցած են այս առարկին վրա և գտեսնենք երդասարդներ, որոնք դագավին գուխտեն Լիսբոնի գործը շարունակելու, սա արդեն մեծ հաջողություն է իրենց համար։ Արա Քրջլյան, Սարգիս Աբրահամյան, Սեթրակ Աճեմյան, Սիմոն Յահնյան, Վաչե Տաղելյան 20-ամյա այս երիտասարդների նպատակն էր աշխարհի ուշադրությունը սևեռել 10-ամյակներ շարունակ մոռացության մատնված հայ դատին։ Մեր երիտասարդությունը իր ներկայությամբ 35-րդ անգամ լալով եղավ հասնելու, որ իր մեջ դուրս գարելի չէ ընդրել մեր ժողովրդի առաջ ցծվող հիմնահարցերու լուծման հեղաբնդումը։ Լիսաբոնյան հինգամյակի հիշատակի միջոցառման նպատակը տարիների ընթացքում վերափոխվել է ավելի մեծ գաղափարի։ Համահայկական մարտահրավերները յուրաքանչյուր հայի խնդիրն է, որտեղ էլ նա լինի։ Մենք վստահեցնենք մեր ժողովուրդը, համայն հայությունը, որ հայ երդասարտությունը թաթար վիճառն է, հայտադի աշխատանքներով հետապնդում են։ Ուրեմն, օրինակ Արցախյան Աբիյան պատերազմին ևս նման ինքնաբայթումներ եղան հասակագից, ուրեմն զինյալ, հայկական զինյալ ուժերու մեջ ծառայող հայ զինվորներու կողմը։ Միջոցառման կազմակերպիչների խոսքով սա կուսակցական միջոցառում չէ, իրադարձությունը կուսակցության պատմությանը չէ, այն խորհրդանշում է այն հավաքականությունը, որի ժամանակ ամեն մեկն անում է իր գործը։ ԱՄՆ-ի պետքարտուղար Մայք Փոմպեոն և Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն ուրբաթորը համաձայնվեցին հաղթել երկու երկրների միջև մի շարք հարցերում առկա հակասությունները։ Սինգապուրում նրանց միջև հանդիպումը անցկացվեց մեկ օր անց այն բանից հետո, երբ Վաշինգտոնը պատժամիջոցներ սկսեց ընդդեմ թուրք երկու նախարարների, որոնց մեղավոր է համարում Թուրքիայում ամերիկացի կրոնավոր Անդրու Բրանսոնին կալանավորելու մեջ։ Պոմպեոն լրագրողներին ավելի ուշ ասաց, որ Միացյալ Նահանգները Թուրքիային տեղեկացրել այն մասին, որ ժամացույցի սլակները առաջ են գնում և արդեն եկել է Բրանսոնին վերադարձնելու ժամանակը։ Կարծում եմ, նրանք կմբռնեն, թե որքան լրջորեն ենք մենք մոտենում այս հարցին, իսկ սա թուրքերի հետ ունեցած մեր բազմաթիվ հարցերից մեկն է, ասել է Պոմպեոն։ Բրանսոնին Թուրքիայում մեղադրում են 2016 թվականի հեղաշրջման փորձի կազմակերպիչների հետ համագործակցելու մեջ։ Բրանսոնին, որը հերքում է իր դեմ հարուցված մեղադրանքները, սպառնում է մինչև 35 տարվա ազատազրկում։ Ավետարանական եկեղեցու հոգեվերական Բրանսոնի կալանավորումը մեծապես մտահոգում է ԱՄՆ-ի փոխնախագահ Մայք Փենսին, որը անձնապես ունի ամուր կապեր ավետարանական եկեղեցու հետ։ 21 ամիս բանտում անցկացրած Անդրու Բրանսոնը մի քանի օր առաջ դուրս բերվեց բանտից և դրվեց տնային կալանքի տակ։ ԱՄՆ-ի կողմից Թուրքիայի դեմ պատժամիջոցներ սահմանվելուց հետո Թուրքիայի նախագահ Էրդողանը զսպել է իր հայտարարությունները և խուսափում է Թրամփի նկատմամբ քննադատություններից։ Ռուսաստանի Կրասնոյարսկի երկրամասում կործանվել է մի 8 ուղաթիր, զոհվել է 18 մարդ։ Զոհերը նավթահորի աշխատակիցներ էին, ուղաթիրը նրանց տեղափոխում էր աշխատավայր։ Վթարի պատճառը եղել է այն, որ ուղաթիրն օդում բախվել է մեկ այլ ուղաթիրի, որը կարողացել է վայրեջք կատարել։ Մեքսիկայում ռնգեղ ջուրահամարյա շրջել է զբոսաշրջիկների մեքենան։ Տեսանյութը հրապարակել է Daily Mail-ը, կենդանին հարձակվել է մեքենայի վրա, երբ զբոսաշրջիկները կանգնել են զբոսայգում։ Համացանցում հայտնվել է տեսանյութ, թե ինչպես է Սոչի քաղաքում երեխան ընկնում կոյուղատար խողովակի մեջ, իսկ հոսքը նրան տանում է դեպիցով, երբ երեխային հայտնաբերում են, նա արդեն մահացած է լինում, երեխայի տատիկը փորձել է փրկել նրան, բայց չի հասցրել։ Սոչիում փնտրում են երկու երեխաների, որոնց տարել է գետը, որոնողական աշխատանքներին ներգրավվել են փրկարարներ, ոստիկաններ և կամավորներ, ընդհանուր առմամբ 400 մարդ, առավոտյան նրանց է միացել նաև ուղաթիռը, դեպքը տեղի է ունեցել, երբ տղամարդը կինը և երկու երեխան փորձել են անցնել գետը, մեծահասակները կարողացել են դուրս գալ, երեխաների ճակատագիրը դեռևս անհայտ է։
Գազայի հատվածում բողոքի ակցիաները նորից վերածվել են ցուցարարների ու իսրայելական իրավապահների միջև բախումների։ Մեկ պաղեստինցի է զոհվել, եւս 20-ը վիրավորվել։ Նրանցից շատերը ստացել են հրազենային վնասվածքներ։ Իսրայելցի իրավապահների խոսքով ցուցարարները իրենց վրա շշեր են նետել։ Մարիա Ռաքելյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Ամնի իշխանությունները աշխատանքներ են տանում թույլ չտալու համար, որ կոնգրեսի ընտրությունների ժամանակ կրկնվի նախագահական ընտրությունների ընթացքում տեղի ունեցածը, խոսքը այլ երկրների կողմից միջամտության մասին է։ Ազգային հետախուզության տնօրեն Դեն Քոուցի խոսքերով, մինչև կոնգրեսի միջանկյալ ընտրությունները, մենք Ռուսաստանի կողմից նկատում ենք հաղորդագրությունների ընդարձակ քարոզարշավ, որի նպատակը Միացյալ Նահանգները թույլատնելն է ու մասնատելը, ասել է նա։ Նույն հարցի շուրջ լրագրողների հետ հանդիպումներ են ունեցել ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլտոնը, հետաքննությունների դաշնային բյուրոյի տնօրեն Քրիստոֆեր Ռեյը, ներքին գործերի նախարար Քիրստին Նելսոնը և ազգային անվտանգության գործակալության ղեկավար Փոլ Նակասոնը։ Նրանց խոսքերով նախագահ Դոնալդ Թրամփն իրենց հանձնարարել է ընտրությունների ապահովումը դարձնել առաջնային խնդիր։ Հելսինկիում Ռուսաստանի իր պաշտոնակից Պուտինի հետ անցյալ ամիս անցկացրած հանդիպման ժամանակ Թրամփը թվաց, թե ընդունում է Պուտինյային հայտարարությունը, որի համաձայն Ռուսաստանը չի միջամտել ԱՄՆ-ի նախագահական ընտրություններին հոգուտ իրեն։ Սակայն դրանից հետո քննադատությունների ուժեղ ալիքի տակ Թրամփը ստիպված եղավ ընդունել Ռուսաստանի միջամտության մասին ԱՄՆ-ի հետախուզական գործակալությունների եզրակացությունը։ Ամերիկացի վերլուծաբաններն ընտրություններում Ռուսաստանի միջամտությունը համարում են պետական կառույցների նկատմամբ ամերիկացների վստահությունը քայքայելու փորձ։ Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի նախագահությունը խորցավով հայտնում է, որ կյանքի 97-րդ տարում իր մահկանացուն կնքեց Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոս, Ռուսաստանի Դաշնության գիտությունների ակադեմիայի արտասահմանյան անդամ, համաշխարհային հեղինակություն վայելող գիտնական, հայկական մեխանիկայի դպրոցի հիմնադիրներից, գիտության ու կրթության հմուտ կազմակերպիչ, պետական ու հասարակական հայտնի գործիչ Սերգեյ Համբարձումյանը։ Ստեղծվել է կառավարական հանձնաժողով ակադեմիկոս Սերգեյ Համբարձումյանի հուղարկավորման առողջության կազմակերպման համար։